Armavidi marzum հայտնաբերվել է սելավի զոհ դարձած 14-ամյա պատանու մարմինը, փրկարարները դիակը գտել են Կիրակի, Մեծամորում ավելի քան 5 ժամ տևած որոնումների արդյունքում։ Տղան հարևան Արագածոտնի մարզի բնակիչ էր, պարզվել է, որ Արոտավայրից տուն դարձի ճանապարհին պատանուն քշել են հեղեղաջրերը։ Արմավիրի և Արագածոտնի մարզերում սկում են դեռահասի մահը, նաև հաշվում շաբաթ օրվա ուժեղ կարկտահարության և ավերիչ սելավի նյութական վնասները։ Աղետի ստուժել են մի քանի բնակավայր ու մի քանի 100 հեկտար այգի և բանջարանոց։ Կարինե Վարդանյանի ռեպորտաժը Արմավիրից։ 14-ամյա Կարեն Գալոյանը Արոտավայրում էր, երբ սկսվեց կարկուտը։ Հարևորդուն հորդորում է տուն գնալ, որպեսզի սասկացող քամուտ չմրսի։ Կարենը սակայն տուն չի հասնում։ Անհետանալուց 1 ժամ անց հովիվ պատանուն սկսում են փնտրել ծնողները եւ փրկարարները։ Մինչեւ այդ տղան զանգել է, ասել է ծնողին, մայր ծնողին ասել է, որ մրսում եմ, մեքենա ուղարկեք, ինձ տարեք, ստեից։ Հելել են, գնացել են ծնողները, մեքենա վերցրել, գնացել են, տեղանքում չի լե։ Կարենին ապարդյուն փնտրում են ամբողջ գիշեր։ Փրկարարները սելավատարի երկանքով 1-2 անգամ զննում են ամբողջ տարածքը։ Եվ միայն հաջորդ օրը կեսօրին նրա մարմինը հայտնաբերում են մեկ այլ մարզում՝ Արմավիրում, նոր ամանոսից ավելի քան 10 կիլոմետր հեռավորության վրա։ Հիմնական աշխատանքները, ասենք վերջին մարդկային կորուստը, սա էր, մենք ուրիշ կորուստ չենք ունեցել, մնացածը փրկարարական ջոկատի կողմից հասցվել են փրկվել։ Սելավատարի փոսի մեջ տղայի մարմինը առաջինը նկատել են Մեծամոր քաղաքի ամառանոցների տարածքում ագեգործությամբ զբաղվող Եղիկյան ամուսինները։ Առավոտն եկան մի 5-6 հոգի ման են գալ մեզ երեխուն։ Եկան հարցրին, ասին չեմ տեսել, ինչի՞ որտե՞ս պետք է տեսնի։ Հորդարատ անձրևներից առաջացած սելավն իր ճանապարհին ոչինչ չի խնայել։ Եղիկյանների ամառանոցում բանջարանոցային կուլտուրաները նախ կարկուտն է վնասել, կոտրել սածիլները, ապա սելավը հողի երես է հանել նորահաս կարտոֆիլը։ Արմատախիլ են եղել ծառերը։ Ոնց որ դրախտավայր լիներ, սելավի դեմն էլ էր առած, բայց այդպես սելավ մենք չենք տեսել։ Անձրևաջրերը ողողել են ամառանոցների նկողները։ Այստեղ ագեգործությամբ զբաղվող 150 ընտանիք կա։ Նրանք բոլորն էլ առատ բերքի էին սպասում այս տարի, սակայն հունիսի 9-ի սելավը ջուրը գցեց ամբողջ չարչարանքը։ Տեխնիկաներ տրամադրեն ճանապարհները, որը որ փակվելա, չեն կարող ժողովուրդը գան մեքենաներով իրենց տները չեն կարողանում։ 110,000 դրամի փետ ենք առել, թափել ենք 3։ 3 թափել ենք, մի հատ չի մնացել, 4 կուբամետր փետ։ 4 կողմը վնասա, բոլորը համարում են իրենց վարչական տարածքը, բայց ոչ մեկ տեր չի կանգնում։ Խնդրում են կառավարությանը գոնը նյութական եւ ֆինանսական աջակցություն ցույց տալ։ Էսա սերսկում են արեցի, սուտ արեցի, եկավ ավիրեց։ Սառույցի կտորներ էին, կարգուտ չէր։ Սահպամի դոր, մամի դոր, դու սա չարցես թափեց։ Այս կողմի սելավատարերը կես դարը առաջ են կառուցվել։ Դրանց բետոնե շերտն արդեն քայքայվել է։ Բացի այդ, սելավատարերը վերածվել են աղբանոցների։ Բնակիչների խոսքով դրանց մեջ Մեծամորի աղբն են լցնում եւ ատոմակայանի թափոնները։ Նկատում ենք, որ ատոմականից աղբն են վերում ստեղ լցնում եւ դա չի կարելի։ Անձրևը որ եկելա, սելավատարը բերելա այդ ցելեֆոն զբիլ մեբիլը։ Սա բերել տվել դեմ։ Քանի անգամ դիգրավոր բողոք ենք ներկայացրել։ Քաղաքապետարանին, որ աղբը չի կարելի, բնակելի տարածքին 10 մետր հեռու բերես աղբը լցնես, հետո իր վարորդները վերջի ռեսին վառում են, այդ ամբողջ տարածքը, որ տեսնեք, ծուխ։ Սելավի պատճառով տուժած հողագործների աչքը հիմա մարզպետարանի ճանապարհին է։ Վնասված բերքն ու ունեցվածքը չեն վերադարձնի, բայց կարող են փոխհատուցել կորստի թեկուզ մի մասը։ Կարինե Վարդանյան, Էդվարդ Չախալյան, ժամը լրատվական, Արմավիր։